Մեր հաջորդ թեման՝ ինչպես խնայել միլիոնավոր դրամներ պետական բյուջեում ընդամենը հրաժարվելով օրենսդրական անպետք կետերից։ Ինչ է առաջարկում օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնը եւ որ օրենքներում են ավելորդություններ հայտնաբերել այստեղի մասնագետները։ Ծանոթանանք միասին։ Կարգավորիչ Գիլյոտինե Մկրատը ասել է, թե օրենսդրության ազգային կենտրոնը շարունակում է հատումները։ Թիրախում այս անգամ աշխատանքային իրավահարաբերությունները կարգավորող օրենքներն են։ Ցանկացած օրենսդրական ակտ արժեք ունի։ Գրելու շատ չեմ մտածում դրա մասին, բայց այդ օրենսդրական ակտը կատարելու համար մարդիկ փող եւ ժամանակ են ծախսում։ Օրենսդրության կառավարման ազգային կենտրոնը հունիսին կառավարությունում ներկայացրել է իր նոր առաջարկները։ Գաղափարներն ընդունվել են, մնում է նախարարությունների հետ համատեղ վերվեն աշխատանքային վիճակի։ Գիլյոտինը առաջարկում է հանել աշխատանքային գրքույկ ունենալու պահանջը։ Դրանով հանում ենք մեծ գործընթաց, որովհետև այս երկրում ինչքան մարդ է աշխատում ոչ գյուղատնտեսական ոլորտում, կես միլիոն մարդ աշխատանքային գրքույկ են, դրանց համար աշխատանքային գրքույկ են լրացնում, եթե գրքույկը կորում է, ուրեմն համապատասխան դուպլիկատ են տալի, մեր հաշվարկով դա 1-ից 1.5 միլիարդ դրամի խնայողություն է։ Արմեն Եղիազարյանն ասում է, որ 2004-ից գործում է տվյալների կենտրոնացված շտեմարան, այսինքն տեխնիկապես հնարավոր է ճշտել, թե ով որտեղ է աշխատել, ինչ հարկեր վճարել։ Նախկինում ինֆորմացիան ապակենտրոնացված էր, դրա համար էլ աշխատանքային գրքույկը պետք էր, մինչդեռ հիմա դրա անհրաժեշտությունն այլևս չկա։ Մեկ այլ առաջարկով կարգավորիչ Գիլյոտինը կտրում է հաշվարկային թերթիկների անհրաժեշտության պահանջը։ Ինչ է այս թերթիկն իրենից ներկայացնում, մի թուղթ, որտեղ հիմնարկության ղեկավարությունը պետք է աշխատողին պարբերաբար ներկայացնի, ինչքան աշխատավարձ է տալիս, ինչ հարկեր են պահվում։ Այդ թուղթը էլ պետք չի։ Հիմա եթե մարդը ուզենա իմանա իր ամբողջական աշխատավարձը ինչքան է, ինչքան հարկը վճարել, ինքը կդիմի, իրան կտան։ Այսինքն տեսեք էլի, բավականին մեծ թղթաբանություն դուրս եկավ։ 300-ից 400 միլիոն դրամ տեղ խնայողություն մենակ։ Կենտրոնը հաշվարկել է, որ մոտ 200 միլիոն դրամի խնայողություն էլ կլինի, եթե հիմնարկություններում հանդի պահանջը հայտարարությունների տախտակ ունենալու, թե ով ընդունվեց աշխատանքի, ով երբ արձակուրդ գնաց ու նման բաներ։ Արմեն Եղիազարյանն ամփոփում է, փոփոխությունները փոքր են թվում, բայց արի ուտես տնտեսումները մեծ են։